Թերևս քչերին է հայտնի, որ նկարիչ Հակոբ Կոջոյանը նաև քարտեզագիր է եղել։ Հենց նրա շնորհիվ է, որ այսօր ունենք Սարդարապատի ճակատամարտի 3 քարտեզները։ Դրանցից մեկի վրա Կոջոյանի ինքնությունն այսպես է վկայված. գծագրել է ռազմական գերատեսչության աստիճանավոր Հակոբ Կոջոյանցը։ Առաջին քարտեզը ներկայացնում է Սարդարապատի զորամասերի տեղակայման ուրվագծերը։ Երկրորդում պատերազմող կողմերի դասավորությունն է մայիսի 27-ի ժամը 17-ի դրությամբ։ Երրորդ քարտեզում պատկերված է մայիսի 27-ի լույս 28-ի իրավիճակը։ Այստեղ երևում է ճակատամարտի ավարտին հակառակորդի ստորաբաժանումների նահանջը դեպի արևելք և հայկական ուժերի հաղթանակը։ Միակ քարտեզն է ամբողջ 1918 թվականի հայ-թուրքական պատերազմը ընդգրկող, որի հիման վրա կարելի է վերականգնել պատերազմական իրադրությունը։ Մայիսի 31-ին Արա Սարգսյանի և Հակոբ Կոջոյանի տուն-թանգարանը Առաջին Հանրապետության և Սարդարապատի ճակատամարտի 100-ամյակին նվիրված միջոցառում էր կազմակերպել, որի շրջանակում ցուցադրվեցին նաև այս քարտեզների արտատպումները։ Բնօրինակները պահպանվում են Հայաստանի ազգային արխիվում։ Ռաֆայել Թադևոսյանը դրանք ընդգրկել է նաև իր «Դրվագներ հայոց ռազմական պատմությունից 19-20-րդ դարեր» մեծածավալ աշխատությանը կից ներկայացված քարտեզների ցանկում։ Գրամ-գրամ հավաքել եմ Էրզրումի պաշտպանությունը և անկումը, Կարսի պաշտպանությունը և անկումը, Ալեքսանդրապոլի անկումը, հասկանալի է, բայց այլ բան է տեքստից, այլ բան է գրավոր աղբյուրներից ուրեմն քաղել այդ ամենը և ներկայացնել քարտեզում, այլ բան է, երբ ձեռքիդ տակ օպերատիվ քարտեզ կա, դա գործը մի 10 անգամ հեշտացնում է։ Միջոցառման շրջանակում արվեստաբան Գայանե Հովանիսյանը ներկայացրեց նաև Առաջին Հանրապետության զինանշանը, որի հեղինակները Ալեքսանդր Թամանյանն ու Հակոբ Կոջոյանն են։ Բանախոսն անդրադարձավ զինանշանի ստեղծման պատմությանը և ժամանակի ընթացքում կրած փոփոխություններին։ Եթե օրինակ սկզբում երևում էին առյուծի և արծվի լեզուները, այսօրվա տարբերակում նրանց բերանները փակ են։ Մասամբ է պահպանվել նաև նախկինում ամբողջությամբ երևացող սուրը։ Տեսնում ենք, որ Կոջոյանի տարբերակում առյուծի բաշը առկա է, որը իր հզորության և առհասարակ այդ իշխանության խորհրդանիշն է, իսկ մերօրյա զինանշանի մեջ բացի լեզուներից նաև անհետացել է նաև բաշը, իհարկե, որը արդեն առյուծին մի փոքր տալիս է խղճուկ տեսք, շատ ըստ շատ մասնագետների և նաև ըստ իս։ Առաջին Հանրապետության և Սարդարապատի ճակատամարտի 100-ամյակին նվիրված միջոցառումը եզրափակվեց Բյուրական միջնադարյան երաժշտության համույթի ելույթով։ Սիրանուշ Հայրապետյան, Հարություն Տոլանյան, մշակութային ազդագիր։